Սիրելի հայրենակիցներ, շարունակում ենք մեր քարոզարշավը Ստեփանավանի ամերիկական կոչվող թաղամասում։ Սա երկրաշարժից հետո կառուցված թաղամաս է, բայց ուզում եմ անդրադառնալ այսօր Կալուգացի օլիգարխի ինձ արձագանքին, բայց հիմա ընդհանուր թեման սրա շուրջ է։ Նա խոսում է, որ գիտեք մենք ինչեր ենք արել, այսինքն եթե ինչ որ բան եք արել բարեգործության, նվիրատվության կամ տարբեր ձևերով Հայաստանի Հանրապետության կամ քաղաքացիների համար, դա ձեզ իրավունք է վերապահում լինել Հայաստանի Հանրապետության քաղաքացի եւ խուսափել պարտադիր զինվորական ծառայությունից։ Ձեր արունը ուրիշ գույնի է, պարոն Կարապետյան։ Ես կարծում եմ, որ Հայաստանի Հանրապետությունում քաղաքացիները հավասար են եւ ես իրավունք ունեմ եւ որպես քաղաքացի եւ պաշտպանության նախարար, քանի որ ուղեղս էլ դրանից հասնում է, ի տարբերություն ձեզ, հետեւողական լինել ու պահանջել իրավապահ մարմիններից բացահայտել, թե ինչու ձեր չգրանցված, իսկ ժողովրդի մեջ հայտնի բեզ ու չոտնիկ տղաները չեն ծառայել Հայաստանի Հանրապետությունում։